ինչ բռնություններ են կիրառվում։ Ուրեմն, այս մարդիկ ստեղծել են մի հանցավոր խումբ, որոնք որ առանց որևի մեի բացատրության կանգնացնում են մեքենաները, մարդկանց այդ ահաբեկիչի գործելավոճով մարդկանց տանում ոստիկանական բաժանմունքներ եւ այդ մարդկանց կամ կտանքների ենթարկում, կամ հալածանքների ենթարկում։ Եթե ամեն ինչ տես նորմալ է, շարժումն էլ մարած է, այս ճնշումները ինչի համար են։ Ես ձեզ ասում եմ, իդենտիֆիկացնելով բոլոր այն անդամներին, որոնք որ սրբազան պայքարի մասնակիցներ են, այսօր մարզերից մենք ահազանգներ ենք ստանում, որ ԱԱՀԾ-ն և ոստիկանությունը այդ մարդկանց հատիկ-հատիկ կանչում է ոստիկանական բաժանմունքներ։ Սիրելի լրագրողներ, սիրելի քաղհասարակության ներկայացուցիչներ, մեր խնդիրը այն է, որ կարողանանք պաշտպանել այդ մարդկանց իրավունքները, որ այս ինչ որ տեղի ունենում է, իրավական բեսպրիձելը, սա վերջ-վերջո կանգնեցնի, կանգնեցվի էս ամեն ինչը։ Ես նաև ուզում եմ ավելացնեմ գործարարների նկատմամբ այդ ճնշումները։ Սրբազան պայքարի աջակից գործարարների հիմա էլ պեկով են տերորի ենթարկում, մարդկանց բիզնեսները փորձելով փակել։ Ես ոչ թե ուզում եմ ցես վախելու տեսարաններ սարքեմ, ուզում եմ իրավիճակը ճիշտ գնահատեն։ Այսօր սրբազան պայքարին քննադատում են այն մարդիկ, որոնք որ ոչ մի բան չեն արել, մատը մատին չեն տվել։ Արցախի կորստի ժամանակ, մեկ տարին լրացել է Արցախի կորստից, այն ժամանակ, եւ որ տասնյակ մեր քաղաքացիներ, քաղաքական գործիչներ դուրս եկան պայքարի, այդ մարդիկ ուր էին։ Նիկոլ Փաշինյանի հետ զբաղված էին Արցախը հանձնելու գործընթացով, իսկ իրանցում տեղի ունեցած իրադարձությունները, երբ որ իրանցում մենք սկսեցինք այս պայքարը, այս շարժումը, ինչա, կարևոր չէր այդ ամեն ինչը, ով եկավ և աջակցեց, ասես գիտեք ինչ, ես իմ ամբողջ կարողականությամբ կանգնած եմ և լծված եմ այդ գործին, հիմա մեծ-մեծ խոսալով չի, սրբազան շարժումը պատրաստ է բոլոր առաջարկները քննարկելուն, սրբազան պայքարը պատրաստ է և ասել և հայտարարել է, որ համագործակցության լայն դաշտ է բացված բոլորի հետ համագործակցելու, և այդ դուրը բաց է, համագործակցողը կհամագործակցի, պայքարողը կպայքարի, իսկ այն մարդիկ, որոնք որ միշտ էլ աչքի են ընկել ոչ մի բան չանելով և ստատուս գրելով, կշարունակեն ստատուս գրել։ Ես այն գնահատական եմ, գնահատականը ունեմ, որ այս մեր ամիսների ընթացքում մեր կատարած ցանկացած գործողություն եղել է վճռական, մենք համոզված ենք եղել մեր արածի ճշմարտության մեջ, և այդ վճռականության արդյունքն է, որ մենք կարողացել ենք այս երկրում իրավիճակ փոխել։ Առաջիկայում մենք տեսեք ամեն օր շատ կարևոր գործողություններ ենք անում, որը որ ջղաձգումներ է առաջանում իշխանությունների կողմից, ՍԴ դատախազություն, մենք նաև հանցագործության մասին հաղորդում ենք ներկայացրել դատախազությունը, այս ամեն ինչը, այս ակցիաները, այս ամեն ինչը փայփայել, պահել և շարունակել է պետք։ Մի մտածեք, որ այս կատարած աշխատանքը հարգելիս առ ոչինչ է, սա շատ կարևոր աշխատանք է, և մենք հետևողականորեն գնալու ենք նրան, որ այս իշխանությունները կարճ ժամանակամիջոցում, մեր նպատակը այն է, որ կարճ ժամանակամիջոցում հեռացնենք այս իշխանություններից, բայց այսօր մենք պետք է խոստովանենք, որ այդ կարճ ժամանակամիջոցում այս իշխանություններին հեռացնելու գործը, եթե հիմա այդ իշխանությունների գործում են, չի ստացվել, և դրա համար մենք այդ կարողականությունը գտնենք մեր մեջ և շարժենք առաջ։ Այդ վճարականություն ունի սրբազան հայրը, այդ վճարականություն ունի շարժման աջակից կուսակցությունները և քաղաքական գործիչները։ Նիկոլ Փաշինյանի հեռանալը ժամանակի հարց է, ինքը իր իշխանությունը պահում է բռնությունների, ռեպրեսիաների և միջազգային տարբեր հովանավորների կողմից, որը ի վերջո անսահմանափակ չէ։ Նաև ես ձեզ մի բան էլ ասեմ, մեր տեղեկություններով այս իշխանություններին հստակ ազդակ է եկել, որ այդ բռնությունները շարունակելու դեպքում ինքը հստակ կենթարկվի պատժամիջոցների, այսինքն իրենց վրա էլ այդ գործիքները կկիրառեն, այսինքն այդ
միջազգային հանրություն կոչվածի աջակցությունն էլ անսահմանափակ չի։ Ինչ որ մի պահից 1 2 3 4 գալու է նաև իր պատասխանատվության ժամանակը։ Մենք նաև տեսնում ենք, որ օր-օր իր նվազող վարկանիշը fake edge-երով երկիր չեն կառավարում։ Եվ նորից եմ կրկնում, շարժումը հաստատ համոզված եղեք, հասնելու է իր նպատակներին, և ընդամենը դա ժամանակի հարց է։